Հուսիկ Վարդապետ Մովսիսյան Միաբան Մայր Աթորո Սրբո Էջմիածնի Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցվո Պատմություն Գլուխ 8-րդ Ստեփանոս 2-րդ և Թեոդորոս առաջի Աղթամարում Վերաշինությունը աշխարհին եւ վանորեից Եղիշե առաջի եւ Անանիա մոկացի Թոնդրակեցված աղանդի ճարակումն Հակոբ եպիսկոպոս Սյունյաց Հակամետ այդ աղանդին Վահան եպիսկոպոս Սյունյաց Կարս քաղաքի առաքելոց եկեղեցու շինությունը Հունաց եւ հայոց մեջ եղած ատելությունը Քրիստոսի դաստարակի փոխադրությունն Իպոլիս Աշոտ ողորմած եւ վերաշինություն աշխարհին Նշանավոր մատենագիրներ Անանիայի մահը եւ Սյունյաց Վահան եպիսկոպոսի ընդրությունը Ստեփանոս 3-րդ եւ նրա գործերը Հունական ատելությունը Գրիգոր Նարեկացի եւ նրա գործերը Սարգիս առաջին Կաթողիկոս Թոնդրակեցված աղանդը եւ հարկա երկու ժողովները Սարգսի մահը եւ Պետրոս առաջինի ընդրությունը Հովանես 5-րդ պատմաբան Կաթողիկոսին ազգի ընտրությամբ եւ Աշոտ ուգակիկ թագավորների հավանությամբ հաջորդեց Ստեփանոս 2-րդ որ եւ հաստատեց յուր աթոռը աղթամար կղզում Ստեփանոս 2-րդ միամյա կաթողիկոսությունից հետո վախճանվեց եւ նրան նույն կղզում հաջորդեց Թեոդորոս առաջի, որի կաթողիկոսության 2-րդ տարին թեև Դևնա կաթողիկոսարանը առնվեց Նսրից, սակայն նա աղթամարում մնաց։ Թեոդորոսի օրով Հայաստան փոքր ինչ խաղաղելով ներքին եւ արտաքին խռովությանց արհավիրքներից սկսեց կենթանության եւ շինության նշաններ ցույց տալ։ Դեպի լեռներն ու ամուրները եւ օտար աշխարհները փախստյալ եւ հալածական եղածները վերադարձան եւ սկսեցին շինության հոգս անել։ Շինվեցին մի քանի վանքեր, մենաստաններ եւ վարդապետարաններ, որպիսի կեն արշարունյաց գավառին կամրջաձորո վանքը։ Շիրակա Հորոմոսի վանքը, որ շինեցին Հորոմոց, այսինքն հունաց երկրից Քաղկեդոնի ժողովի պատճառով հալածված կրոնավորները։ Շինվեց նաև Ռեշտունյաց Նարեկա վանքը եւ նորոգվեց Շիրակա դպրևանքը։ Աշխարհի եւ վանորեից վերաշինությանը նպաստում էր նաև Աբաս թագավորը։ Իսկ վանքերը ծաղկում էին իրենց հատկացյալ նպատակներով եւ բարեպաշտական կենցաղավարությամբ կրոնավորների, որոնք իրենց օրերը անցնում էին գրոց ընթերցանությամբ, աղոթքով, պահքով եւ կարոտելոց պիտույքը ըստ հոգեորին եւ ըստ մարմնավորին հոգալով։ Թեոդորոս առաջին տասնամյա կաթողիկոսությունից հետո 936 թվականին վախճանվեց եւ թաղվեց աղթամարում եւ հաջորդեց նրան յուր եղբայրն Եղիշե կամ Եղիսե առաջի որ 7 տարի վարեց իշխանություն վերջին 2 տարին հերեսած բանսարկու մարդկանց հրաժարյալ կաթողիկոսական իշխանությունից Եղիշեին 943 թվականին հաջորդեց աղթամարում վարագա առաջնորդ Անանիա մոկացի Սրա օրով Սյունյաց Հակոբ եպիսկոպոսը գործակցությամբ ոմն Խոսրով քոր եպիսկոպոսի հարելով թոնդրակեցված աղանդին սկսեց այլ ընդ այլո ներմուծություններ անել եկեղեցական կարգած մեջ։ Նա մոլորեցնում էր շատերին և խռովության պատճառ էր տալիս ասելով թե եպիսկոպոսները չպետք է կաթողիկոսին իբրև վեհագույն իշխանության հնազանդեն Անանիա կաթողիկոս գրեց Հակոբ եպիսկոպոսին հետ կենալ այդ տեսակ մոլորամիտ հիմարություններից բայց երբ Հակոբ
ապստամբության ցույցեր արեց ու Սյունյաց տիկինը հրաժարվեց նրան կաթողիկոսին հանձնել, կաթողիկոսը նզովեց թե եպիսկոպոսին, թե տիկնոջը և թե նրանց կամակից Սյունյաց իշխաններին։ Եվ որ Հակոբ եպիսկոպոսը մեռավ, Անանյա կաթողիկոսը եկավ Սյունյաց աշխարը, քարոզեց և համոզեց բոլորին ի հավատս քրիստոնյական ուղափար եկեղեցվով, բաղաց Ջիվանշիր իշխանի Վահան որդուն Սյունյաց արքեպիսկոպոս ձեռնադրեց և իշնորհս իրավունք տալով նրան խաչ կրել առաջից տեղ գնալիս, ինքն վերադարձավ Աղթամար։ Հենց այս ժամանակները Աբաս թագավորը 937 թվականին Կարս քաղաքում հիմնարկեց շինել մի եկեղեցի և 5-րդ տարին, երբ պետք է ավարտեր, Աբխազած Բեր թագավորը արշավեց Հայաստան։ Աբաս ընդառաջ դուրս եկավ նրան պատերազմով, հաղթեց և բռնելով բերեց Կարս քաղաքը, յուր շինած եկեղեցին, որի վերաբերյալ Բերը մեծաբանել էր, թե վրաց ծեսով օծել կտա։ Ցույց տալուց հետո նրա աչքերը հանել տվեց և մեծ փրկանք ստանալով ազատեց։ Այս ժամանակները հույները Քաղկեդոնի ժողովի համար սկսեցին նեղել իրենց բաժնի հայերին և տիկական համարելով, չարչարում ունեղում էին նրանց, որոնք հակառակում էին, իսկ նրանց, որոնք ընդունում էին Քաղկեդոնի ժողովը, եթե սոսկական էին, նորից մկրտում էին, իսկ եթե քահանա, մկրտում և ձեռնադրում էին։ Այս հալածանքից շատերը հունած բաժնից փախչում էին դեպի Իբուն Հայաստան, և այդպիսիներին, եթե հունական ծեսով մկրտված էլ լինեին, Անանյա կաթողիկոս նորից մկրտեր էր տալիս համարելով հույներին նեստորական, ինչպես նրանք հայերին եվտիքական էին համարում։ Ատելությունը այն աստիճան սաստկացավ, որ առանց անարգական խոսքի ոչ հայը հույնի և ոչ հույնը հայի անունը կտար։ Արհամարական բառը հասարակյալ էր այնպիսիների համար, որոնք կհամարցակեին քրիստոնյական եղբարության պատրվակով ի միություն հունական եկեղեցու հրավիրել։ Անանյա կաթողիկոսի օրով 944 թվականին Քրիստոսի դաստարակը և Աբգար թագավորին գրված նամակը Եդեսիո այլազգի իշխանի ձեռքով և ստիպմամբ հունած Ռոմանոս հայկազուն կայսեր Եդեսիայից փոխադրվեց Պոլիս։ Սուրբ Աստվածածնի վերափոխման օրը օգոստոսի 15-ին այնտեղից դաստարակը փոխադրվեց Հռոմ, իսկ թուղթը անհայտացավ։ Աբաս թագավորը 24 ամյա իշխանությունից հետո վախճանվեց 951 թվականին։ Անդրանիկ որդի Աշոտ 3-րդ կառավարության ղեկը ձեռքը առնելով սկսեց կառավարել իմաստությամբ, ուստի և նրա իշխանության 9-րդ տարին Անանյա կաթողիկոս նախարարների հավանությամբ հրավիրեց աղվանից Փիլիպոս հայկազուն թագավորին ու Հովանես կաթողիկոսին և նրանց ու 40 եպիսկոպոսների ներկայությամբ 961 թվականին Անվո առաջի ժողովը գումարեց և Աշոտին օծեց թագավոր հայոց, և այսպես թագավորական աթոռը հաստատվեց Անիում։ Աշոտ 3-րդ երկիրը արտաքին և ներքին թշնամիներից խաղաղելուց հետո սկսեց հայրաբար խնամարկել յուր հպատակներին, միջև անգամ իրեն սեղանակից անելով աղքատներին, տնանքներին և այլն։ Եվ այս իսկ պատճառով կոչվեց Աշոտ ողորմած, իսկ նրա կին Խոսրովանույժ բարեգործությամբ ըստ ամենայնի համանման յուր ամուսնուն Սևորթյաց աշխարհում Կայենո ամրոցի մոտ շինեց Հախպատ և Սանահին վանքերը։ Ինչպես Սանահին և Հախպատ, նույնպես և մյուս վանքերը սկսեցին պայծառանալ,
Եվ վանականներից ոմանք համբավ ու հրճակ ստացան իրենց իմաստությամբ և բարեպաշտական կենցաղավարությամբ։ Այս տեսակ վանքերից մեկն էր նաև Նարեկա վանքը։ Հրճակավոր էր Նարեկա առաջնորդ Անանյա վարդապետի եղբոր աղջկա ամուսին Խոսրով Անձևացին, որ յուր կնոջ մահից հետո կրոնավորելով նշանակվեց Անձևացյաց եպիսկոպոս, և որովհետև իմ մանկության վարժված էր հելենական դպրությամբ և Սուրբ գրոց գիտությամբ, գրեց շատ գրքեր ու ճառեր, որոնց մեջ նշանավոր են Սուրբ Պատարագի խորհրդո մեկնությունն ու ժամագրքի բացատրությունը։ Խոսով Անձևացու որդին էր իմաստությամբ և սրբությամբ համբավավոր Գրիգոր Նարեկացին։ Անանյա կաթողիկոս 5 տարի աղթամարում, 17 տարի վարագում ու անիում, որով ընդամենը 22 տարի կաթողիկոսական իշխանություն վարելուց հետո 965 թվականին վախճանվեց և թաղվեց Արգինա գյուղաքաղաքում։ Անանյային նույն թվին հաջորդեց նույն ինքն Անանյայից ձեռնադրված Սյունյաց արքեպիսկոպոս Վահան, որ անյում ընտրությամբ անվոյ երկրորդ ժողովի, որին ներկա էր աղվանից Հովհանես կաթողիկոս, Սուրբ Օծումն ընդունեց և Արգինայում հաստատեց հայրապետական աթոռը։ Վահան ստանձնելով կաթողիկոսական իշխանությունը, առանց ազգի հաճության հունաց հետ սիրո հարաբերություն սկսեց և անխտրություն ցույց տալու համար հունական պատկերներ սկսեց դնել եկեղեցում։ Ազգը տեսնելով կաթողիկոսի այս տեսակ ինքնահաճ և ինքնակամ գործողությունները ի կործանում են ազգային եկեղեցու ինքնորինության, հուզվեց, ուստի և 970 թվականին Աշոտ III-ի հաճությամբ անվոյ III-րդ ժողովը գումարվեց Վահանի գործերը քննելու համար։ Վահան, երբ տեսավ, թե պետք է պարտավորվի, փախավ Վասպուրական, տեղվույն թագավոր Ապուսահլին ապավինելով, իսկ ժողովը իտեղի Վահանի կաթողիկոս ընտրեց Սևանի վանահայր և Մաշտոցի ու Հովանես պատմաբանի ազգական Ստեփանոս III-ին։ Ստեփանոս, տեսնելով, որ գրագրությամբ անհնարին է սանձել Վահանի կամակորությունը, հետն առնելով բազմաթիվ կրոնավորներ, անձամբ գնաց Վասպուրական նրան հանդիմանելու, բայց Վասպուրականի ապուսահլ իշխան Վահանի թելադրությամբ կալանավորեց Ստեփանոսին և ուղարկեց աղթամար կղզին, որտեղ թողնելով նրա հետը եղած կրոնավորներին փոխադրեց կոտորոց բերդը, ուր երկամյա իշխանությունից հետո վախճանվեց 971 թվականին։ Ստեփանոսի մահից հետո Աշոտի հրամանով 972 թվականին անիում ժողով կազմվեց և Անանյա կաթողիկոսի քերորդի ու արշարունյած եպիսկոպոսը Խաչիկ ընտրվեց կաթողիկոս։ Խաչիկ Արգինայում հատուկ կաթողիկոսարան և տրդատ ճարտարապետի ձեռքով մի հոյակապ եկեղեցի շինեց։ Շինեց և այլ երկու եկեղեցիկ ու գրատուն և ասորվոց ու հունած հայաբնակ քաղաքներում հայ եպիսկոպոսական աթոռներ հաստատեց։ Մինչ Խաչիկ յուր հոտը ըստ հոգևորին մխիթարելու և եկեղեցին օտար միջամտությունից զերծ պահելու համար հոգևոր տեսչություններ էր կարգում հարկավոր տեղերը, իսկ Աշոտ III ողորմածին հաջորդելով նրա Անդրանիկ Սմբատ II, ահեղ պարիսպներով շրջապատում էր անին ու տրդատ ճարտարապետի ձեռքով կառուցում անվո Սուրբ Կաթողիկեն, կահնկեց Վահան պատիվներ ստանալու համար աշխատում էր հունաց հետ հարաբերությունը հաստատ պահել և ի կրոնականս միություն հաստատել։ Վահանին աջակցում էր թորնեցի Սմբատ իշխանը,
որ ուղարկված էր Հովհանես Չմշկիկ կայսրի մոտ իբրև բարեկամական հարաբերությանց միջնորդ։ Սմբատ թորնեցին Հունաստանից վերադառնալուց հետո շինեց Բագնայր կամ Բգների հոյակապ վանքը միանձանց համար։ Կրոնական ատելությունը հույները այն աստիճան հասցրեցին, որ Սեբաստիո Մետրոպոլիտը հայերին որպես Եվտիքական ամբաստանելուց հետո արգելեց ժամ հարկանելն ու ժամերգությունը։ Եվ հայ նշանավոր հոգևորականներին էլ երկաթի կապանքներով ուղարկեց պոլիս։ Եվ այսպես նվաճած կարծելով Սեբաստիո հայերին, այս մետրոպոլիտը ուրիշ մետրոպոլիտների էլ գրեց, որ յուր օրինակին հետևեն։ Ինքն եւ իրեն հետևող Մելիտինո մետրոպոլիտը առանձին անարգ թղթեր գրեցին Խաչիկ կաթողիկոսին, որոնց վերջինին պատասխանեց Խաչիկ երասխաձորո Սամվել Վարդապետի ձեռքով, կշտամբելով հունաց անտեղի եւ հակաքրիստոնյական վարմունքը։ Խաչիկ կաթողիկոս իբրև անձանձիր հովիվ յուր հոտը արտաքին հուղկա հարությունից պատս պարելու ամեն ջանք չխնայելուց զատ, շինության և բարեկարգության ևս հետամուտ եղավ աջակցությամբ Գագիկ առաջի Բագրատունու, որ յուր իշխանության գավառները ապահովելուց հետո զանազան եկեղեցիներ ևս շինեց։ Գագիկ երասխաձորում շինեց մի հոյակապ եկեղեցի Սուրբ Էջմիածնի կաթողիկեի նմանությամբ, և այստեղ ժամերգության ժամանակ ինքն շատ անգամ անձամբ երգակցում էր եկեղեցու պաշտոնեից, իսկ յուր կինն կատրանիտ է թագուհին ավարտեց անվո Սուրբ կաթողիկեի շինությունը 993 թվականին։ Խաչիկի մահից մի տարի հետո և այնուհետև Արգինայից Անի փոխադրվեց հայրապետական աթոռը։ Խաչիկ 19 տարի վարելով հայրապետական իշխանությունը 992 թվականին վախճանվեց և թաղվեց Արգինայի յուր շինած եկեղեցվո հյուսիսային կողմը։ Խաչիկ կաթողիկոսի օրով սկսեց փայլել անձևացած խոսրով եպիսկոպոսի որդի Գրիգոր Նարեկացի, որ յուր մանկությունից դաստիարակվելով յուր մոր հորեղբայր Նարեկա առաջնորդ Անանիա Վարդապետի մոտ հրճակվեց իմաստությամբ և Սուրբ Վարքով։ Գրիգոր Նարեկացի 1002 թվականին ավարտեց յուր Նարեկ կոչեցյալ աղոթագիրքը, գրեց շատ ճառեր, մեղեդիներ և այլ կրոնական գրքեր, երկ երկոցի ու հոբի գրքի մեկնությունները և ապարանից վանքի Խաչի ճառը։ Այս խաչը, որի մեջ զետեղված էր կենաց փայտի մասնից, Վասիլ Կայսրը ուղարկեց մոկած ապարանից վանքը 951 թվականին։ Գրիգոր Նարեկացի յուր արդյունավոր կյանքը կնքեց Նարեկա վանքում 1003 թվականին և թաղվեց Նարեկա Սանդխտի վանքի մոտ։ Խաչիկի մահից հետո Գագիկ առաջի թագավորի հաճությամբ Անյում ժողով կազմվեց և Սևանի Սարգիս Վանահայրը կաթողիկոս ընտրվեց։ Սարգիս առաջին սկզբում Սևանի Վանական էր, հետո կարգվեց Գեղարքունյաց Շողագա Վանքի Վանահայր և ապա նշանակվեց Սևանի առաջնորդ։ Սա յուր քաղցր և մարդասեր բարքով, ճգնազգյաց և աստվածասեր վարքով և անպաճույճ կյանք վարելով ամենին սիրելի և պատկառելի էր դարձած և սրա առաջարկությամբ Ստեփանոս Տարոնեցի ասողիկ գրեց յուր գիրքը։ Սարգիս անվո Սուրբ Կաթողիկեի մոտ շինեց Հրիփսիմյանց վանքը և այնտեղ ամփոփեց Սուրբ Հրիփսիմեի մասունքից մի մասը։ Սարգսի հայրապետության ժամանակ սկսել էր մեծ ճարակ գտնել թոնդրակեցված աղանդը։ Այս աղանդի կենտրոնն էր
ապահունյաց թոնդրակ ավանը։ Աղանդավորները չէին ընդունում հանդերձյալ կյանքը, Աստծո նախախնամությունը, Սուրբ Հոգու շնորհը եւ եկեղեցվող խորհուրդները։ Ըստ ժամանակակից պատմագրած, կրոնական բարեպաշտության պատրվակով ժողովում էին հեշտասիրության համար եւ ժողովատեղին կոչվում էր շնավանք։ Թոնդրակեցի աղանդավորները թուլայեցի էին կոչվում։ Մանանաղյաց թուլա գյուղում եւս բնակվելուն համար։ Դեր Անանիա կաթողիկոսի հրամանով Նարեկա վանքի առաջնորդ Անանիա 945 թվականին ընդդեմ այս աղանդավորների մի գիրք էր գրել։ Հարքա Հակոբոս եպիսկոպոսը եւս այս աղանդին հարելով յուր կեղծավորությամբ սկսեց մարդիկ որսալ մանավանդ իշխաններից։ Սարգիս այս չար աղանդի առաջքը առնելու համար Հարք գավառում 1002 թվականին երկու ժողովներ գումարեց, բայց ոչինչ հաջող հետևանք չունեցավ, որովհետև Հակոբոս յուր կողմն ունելով իշխաններին հերքեց յուր վրա եղած կասկածները, բայց հետո, երբ Սարգիս նրա աշակերտ Եսայի կարնեցու միջոցով ապացուցեց նրա աղանդավորությունը, կանչեց յուր մոտ, կարկալույց արեց եւ աղվեսադրոժմ կնքելով երեսին փողոցները շրջեցնել տվեց, աղաղակել տալով առաջևից, ով որ թոնդրակեցվոց աղանդին կհետևի, այս դատը ու իրավունքը։ Սարգիս 27 տարի հայրապետական իշխանություն վարելուց հետո ծերության պատճառով 1019 թվականին Խաչիկ կաթողիկոսի եղբայր Պետրոս առաջինին Անիոն կաթողիկոս օծեց եւ այնուհետեւ սակավ ժամանակ եւս ապրելով վախճանվեց ու թաղվեց Հորոմոսի վանքում։ Վերջ 3-րդ շրջանի 8-րդ գլխին։